Ջուր իմացություն, այլ կերպ դա չես անվանի, ոչ մեկիս համար դա սպասելի չէր, մենք շատ լավ գիտենք Լևոնին, շատ լավ գիտենք նրա գործը, եւ դա այնքան անսպասելի էր, որ մենք կարող ենք ասել, որ դա թյուրիմացություն է եւ շուտով պարզվելու է։ Լևոնը իր ամբողջ գործունեության ընթացքում ինչ է արել, ամեն կերպ ամրապնդել է դաշինքը Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, ամեն կերպ աջակցել է Արցախի զարգացմանը, հսկայական ներդրումներ, որ թերթերում գրում են մեծահարուստ հայ, դա ինձ մի քիչ դուրս չի գալիս, որովհետեւ նա նախ եւ առաջ մեծագույն բարերար էր Արցախում։ Եվ այսօր մենք բոլորս պետք է խնդրենք համապատասխան մարդկանց, մարմիններին, որ հաշվի առնելով նրա գործունեությունը, հաշվի առնելով նրա առողջական վիճակը, փոխեն խափանման միջոցը, որ այդ մարդը կարողանա նախ իրեն հետևել եւ այնուհետեւ կպարզվեն։ Ես համոզված եմ, որ դա թյուրիմացություն է։ Որևէ քաղաքական ենթատեքստ ես այդտեղ չեմ տեսնում։ Կարճ տեղեկություն կարող եմ տալ Լևոն Հարապետյանի առողջական վիճակի մասին։ Միայն համառոտ կասեմ ինչ հիվանդություններով նա տարածի։ Պետքի հասկացողություն կա բժշկական գաղտնի։ Լրիվ տեղեկությունները հիվանդության մասին ես չեմ կարող ասել, բայց կասեմ ընդհանուր վիճակը ոնց է։ Որովհետև բոլոր տեղեկությունները ընդհանրապես բժիշկները տալիս են դատախազության կամ դատարանի որոշումը։ Եվ ես արդեն Մոսկվա ուղարկել եմ իր տվյալները, հիվանդության պատմության պատճենները ուղարկված են Մոսկվա իր հիվանդության մասին։ Ասեմ, նա տառապում է անոթային հիվանդությունով, որի հետևանքով ստացել է ինֆարկտ, ինսուլտ երկու անգամ, ստենդավորվել է երկու անգամ, ստենդավորվել է Ռուսաստանում և արտասահմանում, վիրահատվել է, ունի շաքարային դիաբետ ծանր աստիճանի և շատ դժվար է համոզել իրեն, որ նա պետք է զբաղվի իր առողջությունով։ Երկու-երեք անգամ ինձ հաջողվել է համոզել իրան, պարկել է նայերի հիվանդանոցում բավականին հաջող լավ վիճակում դուրս է գրվել եւ այդպիսի հիվանդները պետք է տարեկան 1-2 անգամ լուրջ բուժում ստանան, բայց Լևոն Հարապետյանի դեպքում դա հնարավոր չի։ Նա մշտական մտահոգված է իր ազգի պրոբլեմաներով եւ ամեն հանդիպան անգամ բուժման ժամանակ նա միշտ իր պլանների մասին պատմում է եւ եղել է, որ բուժումը կիսատա թողել, գնացել է, որովհետև իրեն հետաձգալի գործերը սպասում էին։ Այսքանը ես կարող եմ ասեմ, որ այդպիսի հիվանդները, նա բանտային պայմանները, դա արգելվում է, հակացուցված է, ես որտեղ արգելվում, այլ հակացուցված է։ Եթե կարծեմ, թե կա օրենքներ ամբողջ աշխարհում, որ հիվանդները չպետք է կալանավորվեն, եթե հիշում եք Մագնիտսկու գործ կա, չէ, որը Ռուսաստանում բանկում մահացավ ինֆարկտից եւ մինչեւ հիմա մեծ աղմուկ է ամբողջ աշխարհով, ինչի այդ մարդին ժամանակին չեք դիագնոզը տվել, որ նա կարող է եւ չմահանալ։ Լևոն Հարապետյանի դեպքում շատ վտանգավոր, նա շատ մեծ քանակությամբ դեղեր է ստանում եւ ժամերով, եթե դա խախտվի այդ ժամերը, անգամ այդ ժամերը խախտվեն, նա ծանր հետևանքներ կունենա։ Համար մենք շատ մտահոգված ենք եւ գործերով հակված է Մոսկվա, կարծում եմ իմ գոլեգաներն էլ, ես տեղյակ եմ, իմ գոլեգաներն են մտահոգված Մոսկվայի ով իրեն բուժումով զբաղված է եղել եւ բոլոր նյութերը կապված իր առողջության հետ արդեն դատարանում են։ Ես հույս ունեմ, որ լավ երկ կունենա դատարանի որոշումը եւ միայն այդ դեպքում կարելի է պահպանել այդպիսի մարդու մեծ հայի առողջությունը։ Вот произошло событие, которое никто не ожидал, правильно? Но любое событие подготавливается. Есть авторы, есть исполнители.
Вот эти авторы, которые создали вот эту ситуацию, она не связана с руководством и с политическими и какими-то, да, она не связана с руководством России. Это определенная группа людей, высокопоставленных и очень громким названием ФСБ Азербайджана и России. И эти доказательства, они начинаются с того дня ареста. Они дали ложную информацию, отводящую от правды. Мы вместе были в Карабахе. В Карабахе приехали, отправили из Еревана в это самое, в Москву, и уже отсюда за ним следили. И когда самолет садили, они его арестовали и сообщили, что он приехал из Монако. Это первое. Второе. Спецслужбы Азербайджана уже давно следят за Левоном Айрапетяном. У них есть много проблем. Но я по своей проблеме, по воинской проблеме. Воинская проблема заключается в том, что он спонсирует, у них первое, это Карабахскую армию. Второе у них ложное, уже сейчас они распространяют, что он якобы создает свою собственную армию. Свою собственную армию создает. Это имеет они в виду, что он строит военное училище, где я там как бы консультантом и помогаю. Я вам долго не буду говорить, и еще могу пару слов сказать, что он приглашает туда казаков наших, этих самых, которые служат в России, в Молдавии, на Украине и все, которые являются, ну, в общем-то, сторонниками вот этой независимости. Приглашает военных специалистов. И это не может не раздражать, и не может, чтобы они были равнодушны. Они поставили эту цель добились. Вот мое личное мое мнение, которое я со своей точки зрения как военный человек. А я не связываю это, что это на таком высоком уровне, что это, да. А это вот сейчас расследование проведется и это все выяснится. Может, нет, может, нет, любое это самое получает поручение от правительства, ловить того, ловить того, ловить того. Под видом этого могут и Левона Айрапетяна, да. Левона Айрапетяна, да. Это советская система, да. Да. Они конкретно не было указано, а то, что вот связано с махинациями, с другими деятельностями, они выполняют свою частичную функциональную обязанность ФСБ. Он имеет право вот такими вещами заниматься. Потому что он получил указание, но не показал, в этом указании не написано, что поймать Левона Айрапетяна. Понимаете?